փակուղում էին եւ պատերազմը անխուսափելի։ Նոր ընդդիմադիր երկու ֆրակցիաների պատգամավորները ասում են, որ բազմաթիվ դեպքեր են ունեցել, երբ բանակցությունները եղել են փակուղում, բայց պատերազմ չի եղել։ Այսինքն կարողացել ենք այնպես բանակցել, որ պատերազմի չհասնի։ Ես իհարկե զարմանում եմ ֆանտազիայով մեր ընդդիմադիր գործընկերների ամեն բերված փաստին նոր ինչ-որ անիմաստ փաստարկ մտածել։ Նախ, որ փակուղում էին բանակցային, որ բանակցային գործընթացը փակուղում էր, դա ապացուցելու համար ընդհանրապես կարիք չկար բանակցային փաստաթղթերը հրապարակելու։ Սերժ Սարգսյանն էր 2018 թվականի ապրիլի 17-ին այս դահլիճում վարչապետ ընտրվելուց պատասխանելով հանրապետական խմբակցության պատգամավորի հարցին ասել, որ բանակցային գործընթացը կանգնած է եւ որ հույս չի ներշնչում։ Հետո էլ ասում էր, որ ըստ էության հույս չպիտի ունենանք, որ Ադրբեջանը չի փորձելու ռազմական ճանապարհով լուծել հարցը։ Հաջորդը, ինչու տեղի ունեցավ 44-օրյա պատերազմը։ Իմ մի կներեք էլի, բայց որ խնդրեմ կասեք, որ խնդրեմ կասեք, Ինչու տեղի ունեցավ 44-օրյա պատերազմը։ Երկու պատճառով, բայց գլխավորապես մեկ պատճառով։ Պատճառ համար 1։ 1998 թվականի դրությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմական բյուջերի հարաբերակցությունը մեկը 1.1 էր, այսինքն գրեթե ամբողջությամբ հավասար։ 2008 թվականին, օրինակ, երբ որ Ռոբերտ Քոչարյանը ավարտում էր իր նախագահության շրջանը, արդեն այդ հարաբերակցությունը մեկը 5.3 էր, այսինքն արդեն Ադրբեջանի ռազմական բյուջեն Հայաստանի ռազմական բյուջեին գերազանցում էր առավել քան 5 անգամ։ Աղբյուրը Civilnet կարող է ցանկացածը ստուգել։ Civilnet-ն էլ իր հերթին այլ աղբյուրների հղում է անում։ Սերժ Սարգսյանի օրոք էլ ավելի է մի շրջան բարձրացել հարաբերակցությունը եւ մենք ժառանգել ենք շատ բարձր տարբերություն ռազմական բյուջեների, որը մեր օրոք է ի դեպ քչացել, այսինքն տարբերությունը։ Եվ մյուս կողմից այս ամբողջ շրջանում տեղի ունեցել ինչ, աճել է Ռոբերտ Քոչարյանի ընտանեկան բյուջեի թիվը, ենթադրում եմ նաև, ինչ ենթադրում եմ, Սերժ Սարգսյանի օրինակ փեսայի ընտանեկան բյուջեն է ակնհայտ ակտիվ տեմպերով մեծ աճ գրանցել, եւ սրան զուգահեռ բանակցային փաթեթում տեղի են ունեցել նախ ի սկզբանե էլ բանակցային փաթեթը ինչի մասին է եղել, ինչպես 7 շրջանները վերադարձնել Ադրբեջանին եւ ինչ անել Լեռնային Ղարաբաղի հետ, ընդ որում Լեռնային Ղարաբաղի հետ բոլոր բանակցային փաստաթղթերում պարզ չէր, թե ինչ է լինելու, իսկ ինչ է լինել, եթե պարզ չի ինչ է լինելու, պետք է իմանաս ինչ է այդ պահին, իսկ այդ պահին բոլորը ճանաչում էին Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան ավարտեմ, հեսա դետալներով էլ կանդրադառնամ։ Եվ այսինքն մի կողմից մենք ունենք ռազմական բյուջեի հարաբերակցության փոփոխություն ի օգուտ Ադրբեջանի, մյուս կողմից ունենք Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ իրենց մերձավորների ընտանիքների ընտանեկան բյուջեների աճ, մյուս կողմից ունենք բանակցային փաստաթղթերի շարունակական վատթարացում հայկական կողմի համար, եւ մյուս կողմից ունենք մի իրավիճակ, որ Ադրբեջանը նույնիսկ այդ վատթարացող փաստաթղթերին չի ասում այո, որովհետեւ ինքը, որովհետեւ ներողություն, ներողություն, ես կպատասխանեմ, որովհետեւ ամեն հաջորդ փաստաթուղթ դառնում է ավելի լավը Ադրբեջանի համար։ Նաև ուզում եմ հիշեցնել, որ վերջին փաստաթուղթը, որին կողմերից որևէ մեկը ասել է այո, եղել է 2011 թվականի Կազանյան փաստաթուղթը, որին Հայաստանը, ի դեմ Սերժ Սարգսյանի ասել է այո, Ադրբեջանը ի դեմ Իլհամ Ալիևի ասել է ոչ։ Դրանից հետո չի եղել որևէ փաստաթուղթ։ Ես հարցի եմ պատասխանում։ Չի եղել որևէ փաստաթուղթ, որին հայկական կողմը ասի, հակառակ ասեմ, չի եղել փաստաթուղթ, որին Ադրբեջանը ասի այո եւ Հայաստանը ասի ոչ։ Պարոն Վանյան, երեկվանից Հիմա խնդրում եմ հերթով, հիմա խնդրում եմ հերթով։ Փաստաթուղթը երեկ հրապարակվել է եւ հիմա գլխավոր հարցը, որ հնչեցվում է փաստաթղթի հրապարակումից հետո ընդդիմադիր տարբեր պաշտոնյա շրջանակների կողմից, հետեւյալն է, թե ինչ է հայկական կողմը պաշտոնապես պատասխանել 2019 թվականի առաջարկներին։ Կարող եք ասել, ինչ է Հայաստանը պատասխանել 2019-ի ներկայացրած առաջարկներին։ Նախ Եվ ինչու չի հրապարակվել պատասխանը։ Նախ տարօրինակ է, որ իրենք այդ հարցը տալիս են միայն 2019-ի փաստաթղթի վերաբերյալ եւ չեն տալիս 16-ի, 15-ի, չգիտեմ, 11-ի եւ հաջորդը, Ժորժ ջան, եկեք մի բան պայմանավորենք։ Խնդրում եմ երկու բան պայմանավորենք։ Բան համար 1, դուք խնդրում եմ, երբ որ ես պատասխանում եմ հարցերին, կողքից մի խոսեք, որովհետեւ խանգարում եք եւ շեղում եք ինձ։ եւ բան համար 2։ Դուք տալիս եք ինձ հարցեր, ես պատասխանում եմ։ Խնդրում եմ, սպասեք հարցս, հարցի պատասխանը ավարտեմ, կարող է ձեր շատ արժեքավոր կոմենտի եւ մեկնաբանության կարիքը չլինի ուղղակի վերջ։ 19 թվականը ինչու չէիք հրապարակել եւ ինչ է պատասխանել Հայաստանը։ Կրկին հատուկ ազատության համար կրկին կրկնեմ։ Նախ շատ տարօրինակ է, որ այդ հարցը տվողները չեն հարցնում, բա 2016-ի պատասխանը ինչ չեք հրապարակել 2011-ին, մյուսը, մյուսը, մյուսը։ Հաջորդը 2019-ի փաստաթուղթը ինչ է։ Ի դեպ նոր վարչապետ Փաշինյանն էլ ասաց, 2019 թվականի փաստաթուղթը 2016 թվականի դրությամբ կամ եթե այլ կերպ մեկնաբանենք 2018 կարելի է այդպես էլ մեկնաբանել, փաստաթղթերի սեղմագիրն է, այն նոր առաջարկ չէ։ Հաջորդը Հայաստանը դրան պաշտոնապես չի պատասխանել, որովհետև Հայաստանը տեսել է այդ, այսինքն սեղմագիրը 2018 թվականի իրավիճակի եւ գնահատման փուլում է եղել։ Լսեցիք, վարչապետ Փաշինյանն էլ ասաց ի պատասխան դրա խոսքը գրավորի մասին չի։ Այսինքն համանախագահների հետ հանդիպման ընթացքում ինքը հարցրել արդյոք սա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը կարող է չլինել Ադրբեջանի կազմում։ Հնչել է պատասխան, որ եթե Ադրբեջանը ուզի։ Եթե իմի բերեմ եւ կարճ պատասխանեմ, 2019-ի փաստաթուղթը, որը ինքնին ոչ թե անկախ փաստաթուղթ է, այլ 2016 թվականի եւ ընդհանրապես, ինչ եմ ասում 2016, որտեղ որ կարդաք կտեսնեք, որ շատ քիչ է տարբերվում 2016 թվականի օգոստոսի փաստաթղթից։ Բայց այսպես ասենք, 2018 թվականի դրությամբ փաստաթղթերի սեղմագիրն է եղել, այսինքն այն ինչ կար այդ պահի դրությամբ։ Եվ մենք դրա գնահատման փուլում ենք եղել։ Հետևաբար, ես հիմա ձեզ ուղիղ հերքում եմ այն պնդումը ընդդիմության կողմից հնչեցվող, թե իբր եղել է 2019 թվականին որևէ ինչ-որ նոր առաջարկ եւ առավել եւս, որ մենք այդ որևէ նոր առաջարկին ասել ենք ոչ։ Հիմա դուք Հիմա մի վայրկյան, մի վայրկյան, հիմա սկսել է, թող ավարտի, հետո դուք կտաք։ Նախագահների բանակցած փաստաթղթերը վատն էին, անորոշ էին, հա, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը չուներ ըստ էության կարգավիճակ, անորոշ չէր։ Բայց 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ինքը սկսում է զրոյական կետից։ Ինչի հանգեցրեց այս զրոյական կետը։ Ախր, բայց ես նոր հիմա ձեզ ինչի մասին էի ասում, ասում էի Սերժ Սարգսյանը, ներողություն, Սերժ Սարգսյանի թողած ժառանգությունը այն էր, ինչ 2019 թվականի փաստաթղթում կար։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, դե լավ, հիմա ինչ, ավարտեք, ես կավարտեմ։ Ավարտում եմ։ Ավարտեցիք։ Դուք ասում եք, որ Դուք հիմա չեք ավարտում, դուք կրկնում եք ձեր նախորդ ասածը։ Ավարտեցիք հիմա։ Դուք որտեվ շեղում եք իմ հարցը եւ ուզում եք Իսկ կարող է դուք շեղում եք իմ պատասխանը։ Դուք ուղիղ ասեք, Նիկոլ Փաշինյանը երբ որ զրոյական կետից էր Խնդրում եմ, ավարտեք, ինչ նկատի ուներ, ինչ ժառանգություն, երբ զրոյական կետից էր։ Ավարտեցիք։ 2019-ի փաստաթուղթը, որը ինչպես նոր ֆիքսեցինք, նոր առաջարկ չէր եւ 2018 թվականի դրությամբ, այսինքն Սերժ Սարգսյանի թողած ժառանգությունն էր, գնահատման փուլում է եղել Հայաստանը։ Եթե ձեր հարցի ենթատեքստը, իսկ ձեր հարցի ենթատեքստը հետեւյալն է, որ ընդդիմությունը ասում է, չէ, որ Փաշինյանը եկավ, ամեն ինչ թողեց մի կողմ, մերժեց այդ պահին սեղանին առկա փաստաթուղթը եւ ինչ որ նոր բաներ ասեց։ Ես հիմա ապացուցում եմ, որ այդպես չի, որտեղ 2000 Չէ, դա Նիկոլ Փաշինյանն է ասել, ես սկսում եմ զրոյական կետից։ Ինչ ընդդիմություն, ով ընդդիմության անունը տվեց։ Ես էլ ձեզ ասում եմ, որ 2019 թվականի փաստաթուղթը, որը Սերժ Սարգսյանի ժառանգությունն էր, մի բան էր, որը սեղմագիրն էր Սերժ Սարգսյանի նախագահության ավարտի դրությամբ։ Այդ փաստաթուղթը հայկական կողմը չի մերժել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը զրոյական կետից է սկսել, թե ոչ։ Զրոյական կետը 2019 թվականի սեղմագիրն է, որը նույն ինքը, որը նույն ինքը Ախր հենց նոր վարչապետ Փաշինյանը, հենց նոր վարչապետ Փաշինյանը ձեզ ասեց զրոյական կետը որն ա եղել։ Ասում է, ես եմ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներին ասել, հիմա կտաք մի հատ հասկանանք վերջին դրությամբ իրավիճակը զրոյական կետը որն է, Եվ իրանք տվել են 2019 թվականի սեղմագիրը։ Պատասխանեցի ձեր հարցին։ Այդտեղ սեփական բառ, հետևաբար անիմաստ է։ Դե դուք էիք զրոյական կետից հարցնում։ Հարցնել հետո ես էլի։ Ուեսթի բանակցությունների Երեք բան տակին ընդդիմադիրները եւ մասնավորապես ՀՀԿ փոխնախագահը ձեզ պատասխանում է, ասում է կհերձեմ։ Ով է պատասխանում։ Արմեն Աշոտյանը։ Ասում է նախ ձեզ կհերձեմ, հետո լայվ մտա, հավանաբար հերձեց, հետո ասում է Նիկոլ Փաշինյանը։ Մարմնի որ մասն է ուզում հերձել։ Հետո ասում է, որ Պուտին Սարգսյան այդ նամակը կախեք ձեր վզից եւ հասկացեք, թե ոնց են պետությունը եւ պետական շահը պաշտպանում։ Ո՞րն է ձեր հարցը։ Իմ հարցը հետեւյալն է, եթե այդքան դուք նշում եք, որ վատն էին, նախորդ փաստաթղթերով հանձնում էին ամեն ինչ, ոնց ստացվեց, որ պետական շահ էին մարդիկ։ Լավ հարց եք տալիս, իրոք լավ հարց եք տալիս։ Հիմա խնդրում եմ, այն հիշում եք, չէ՞, երկու բաները ինչի մասին պայմանավորվել ենք։ Մեկը դուք, անձամբ դուք չեք խոսում, երբ որ հարցերին պատասխանում, մյուսը դուք բոլորը ձեր շատ արժեքավոր մեկնաբանությունները դեռ չեք ասում, մինչև ես հարցի պատասխանը չավարտեցի։ Հաջորդը, դուք սկսենք մի քիչ հումորային հատվածից, շարունակենք լրջով։ Դուք ասացիք, որ պարոն Աշոտյանը ուզում է հերձել մեզ։ Նախ խնդրում եմ կրկին ճշտել մարմնի որ մասն է ուզում հերձել, եւ երկրորդը, գուցե օրինակ ուզում է մեր մազերը հերձելով կտրել, քանի որ ինքը սուբլիմացնում է իր մազերի բացակայությունը, չգիտեմ։ Հաջորդը շատ տարօրինակ է, չէ՞, օրինակ, եթե Արտուր Հովհաննիսյանը մեր պատգամավոր տես բան ասած լիներ, ես վստահ եմ դուք բոլորով գալու էիք, ասեիք, կարաուլ, դուք փաստորեն ուզում եք բժշկական բանով, դանակով հերձել մարդկանց, հա, ուզում եք այդպես հերձել ասելով դուք նկատի ունեք, որ ուզում եք կտրել Էդգար Ղազարյանի ականջը, չէ՞, կասեիք, չէ՞, տենց բաներ, բայց հիմա դուք չեք ասում։ Դուք շատ հանգիստ, շատ հանգիստ, բան, ինձ հիմա փոխանցում եք պարոն Աշոտյանի խոսքերը ու ձեր մոտ ընդհանրապես խնդիր չի առաջանում, սա էթիկայի խախտում է, սա բռնության, իսկ կարող է Արտուր Հովհաննիսյանը քաղաքականապես ուզում էր կտրել մարդամեկի ականջը։ Դրա համար խնդրում եմ, սպառնում եք, ասում է այո, սպառնում եմ։ Լավ, էլի։ Դրա համար խնդրում եմ լինել հետևողական, չէ, դա կներեք, այսինքն երբ որ հերթը գալիս է ձեզ, դուք ասում եք բովանդակային, բայց երբ որ քաղաքացիական պայմանագրից մեկը ֆիգուրատիվ լեզու է օգտագործում, ասում ականջները կկտրեմ, դա արդեն բան է, ցեղասպանությանը հավասար Դուք տարբերությունը չեք հասկանում, Չէ, որովհետև հերձելու դեպքում կտրում ես մի բան, ականջ կտրելու դեպքում էլի հերձում ես մի բան, բայց այդտեղ կոնկրետացված է։ Հաջորդը, հիմա ներողություն, ներողություն, ախր պայմանավորվել ենք, չէ՞, պայմանավորվել ենք, չէ՞։ Հիմա հաջորդը, հիմա արդեն գամ բովանդակային դաշտը։ Տեսեք, դուք մեջբերեցիք Աշոտյանին, բայց ես տեսա նաև Շարմազանովի հայտարարությունը մոտավորապես նույն գծի մեջ, որ տեսեք, փաստորեն Սերժ Սարգսյանը ինչ հայրենասեր էր, որ հայկական կողմի կարմիր գծերն էր նշում Լավրովի պլանի վերաբերյալ, որովհետև հիշում եք Սերժ Սարգսյանի նամակի մեջ ինքը ասում է Լավրովի առաջարկները, թե ինչ, այդ բառը չեմ հիշում, բայց Լավրովի պլանն է։ Նախ ֆիքսենք էլի Սերժ Սարգսյանը ինչի մասին է գրում այդ նամակը ու ինչ է գրում։ Սերժ Սարգսյանը այդ նամակը, մեջը կա ժամկետ էլի, գրել է 2016 թվականի օգոստոսին։ Եթե տեսել եք հրապարակված փաթեթում, ինչ է հրապարակված է, այդ թվում 2016 թվականի առաջարկները, բայց եթե ուշադիր եք եղել, այնտեղ մի առաջարկ չի, կա 2016-ի հունվարի առաջարկ, այսինքն հունվարի տարբերակ, հունիսի տարբերակ, օգոստոսի տարբերակ։ Հիմա Սերժ Սարգսյանը այդ նամակով ամենայն հավանականությամբ պատասխանում է 2016-ի օգոստոսի տարբերակը։ Ինչ է ինքը ասում։ Ինքը, եւ ձեզ ուզում եմ հիշեցնել, 2016 թվականի օգոստոսի տարբերակը գրեթե ոչնչով չի տարբերվում 2019 թվականին ներկայացված սեղմագրից։ Այսինքն մինիմալ տարբերություն։ Ինչ է ասում Սերժ Սարգսյանը։ Ինքը ասում է, որ սա լավ տարբերակ չի։ Ասում է, սա լավ տարբերակ չի։ Ինչի՞, որովհետև ինքը ասում է, այս տարբերակով հայկական կողմը անում է իրական ռեալ հողի վրա զիջումներ, զիջում է տարածքներ, Ադրբեջանը չի անում որևէ իրական զիջում։ Ասում է, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի հարցը թողում է լիակատար լղոզված։ Ասում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ, վերջնական կարգավիճակի վերաբերյալ հանրաքվեի հարցը թողնում է լրիվ լղոզված։ Ասում է, ես վստահ եմ, որ եթե մենք այդ շրջաններից դուրս գանք, Ադրբեջանը չի պահելու որևէ պայմանավորվածություն եւ հաջորդ փուլով մյուս տարածքների վերադարձ է ուզելու։ Ամենավերջում ինչ է ասում։ Ասում է, եթե ուզում ենք Լավրովի տարբերակ աշխատի, պետք է, որպեսզի Ադրբեջանը համաձայնվի հետեւյալներին։ Այդ հետեւյալները որոնք են։ Ասում է, համաձայնվի, որ հստակ պիտի ֆիքսվի, որ Քելբաջարի ու Լաչինի շրջանները մնում են Լեռնային Ղարաբաղի վերահսկողության ներքո։ Սա ի՞նչ է նշանակում, որ այն պնդումները, որ իրանք անում են, տեսա երեկ Լևոն Զոհրաբյանն էր պնդում անում, թե իբր 2019-ի փաստաթղթով Քելբաջարը եւ Լաչինը մնում էին հայկական կողմի վերահսկողության ներքո։ Սերժ Սարգսյանը 2016-ի նամակով ապացուցում է, որ այդպես չի, որովհետեւ ինքը ասում է, պարտադիր է, որ ֆիքսվի հստակ, որ մնում է։ Ինչի է Սերժ Սարգսյանը դա ասում, որովհետեւ եթե ուշադրություն եք դարձրել փաստաթղթերին, այդ փաստաթղթերից ուղիղ չի բխում, որ Քելբաջարի եւ Լաչինի շրջանները, դե հանած միջանցքը իհարկե, մնում են Լեռնային Ղարաբաղի վերահսկողության ներքո։ Այդտեղից ընդհանրապես այդպիսի բան չի բխում ու եթե ուշադիր եք եղել 2018 թվականի Կրակովի փաստաթղթում գրած է, որ Քելբաջարի շրջանը մնում է ԵԱՀԿ-ի անցումային մոնիտորինգի ներքո։ Անցումային գիտեք ինչ է նշանակում։ Երբ որ կա մի բան, կա անցումային շրջան ու այդ մի բանը փոխակերպվում է այլ բան։ Պարզ է, չէ՞։ Այսինքն անցում հայկական վերահսկողությունից անցում այլ բանի։ 2019-ի սեղմագրում էլ կա, որ Քելբաջարի եւ Լաչինի շրջանները մնում են ԵԱՀԿ-ի մոնիտորինգի ներքո։ Հաջորդը Սերժ Սարգսյանը 2016 թվականի էլի նամակում ասում է, որ անհրաժեշտ է ֆիքսել, որ այն շրջանները, որից հայկական կողմը դուրս է գալիս, պետք է լինեն դեմիլիտարիզացված։ Էլի ինչի ասա կարևոր, էլի տեսապնդում էր էլի նույն Լևոն Զուրաբյանը երեկ, որ 2019-ի առաջարկով ենթադրվում էր, որ այն շրջանները, որից հայկական կողմը դուրս էր գալու, լինելու է դեմիլիտարիզացված։ Նրան հերքում է Սերժ Սարգսյանը 2016 թվականի Պուտինին ուղղված նամակով։ Ինչու է դա անում, որովհետև կրկին, եթե կարդաք այդ տարբերակները, այդտեղից ուղիղ չի բխում, որ այդ տարածքները լինելու են դեմիլիտարիզացված, որովհետև այնտեղ ինչ է ասում, ասում է, կողմերը կառաջարկեն ԵԱԿ Մինսկի խմբի նախագահությանը, որպեսզի վերջինս դիմի ՄԱԿ անվտանգության խորհրդին, որպեսզի ապահովի այդ շրջանների դեմիլիտարիզացիան։ Համաձայնեք, որ դա ամենևին 100%-անոց պայմանավորվածություն չի դեմիլիտարիզացիայի մասին։ Եվ իմի բեր, եւ իմի բեր, դե չէ, դե չէ, մի վայրկյան էլի, մի վայրկյան։ Հիմա բայց ես ամեն ինչը ես ինչի նկարագրեցի։ Որովհետեւ իրականում Աշոտյանն ու Շարմազանովը ինչ են ասում։ Ասում են, որ այդ տարբերակը վատն էր, Սերժ Սարգսյանը դրան չի համաձայնվել, դրա համար, տեսեք ինչ հերոս է։ Բայց չեք տեսնում, որ ակնհայտ տրամաբանական խզում կա, որովհետեւ այդ նույն մարդիկ մեզ ասում են, այ դավաճաններ, ինչի 2019-ի հանճարեղ տարբերակը չեք ընդունել։ Դե հիմա ես հետ եմ վերցնում ու իրանց եմ այդ հարցը տալիս։ Այդ դեպքում, այ այդ տրամաբանությամբ արդեն ֆիքսեցինք եւ ապացուցված է, որ 2019-ը նույն 2016-ն է։ Բայց այդ դեպքում, այ սիրելիներ, ես չեմ ասում դավաճաններ, այ սիրելիներ, ըստ ԿՊ էթիկայի կանոնակարգի, կանոնագրքի, բայց այդ դեպքում Ա, եթե այդքան լավ տարբերակ էր, ինչի դուք 2016-ին չեք ընդունել, եւ Բ, եթե այդքան վատ տարբերակն էր, ինչի հիմա եք պնդում, ինչի եք մեզ ասում, ինչի չեք ընդունել դա։ Հասկացա՞ք դրա անվանումը։ Հիմա խնդրում եմ հերթով։ Հիմա խնդրում եմ հերթով։ Որպես դրա շարունակություն, ես չեմ վիճարկում, որ Որտեղ փաստեր անհնար է վիճարկել։ Ես չեմ վիճարկում, որ դա սեղմագիր է, որ նախապատմություն ունի, որովհետև որևէ բանակցություն զրոյից հնարավոր չի սկսել, դա երկար տարիների պատմություն է։ Բայց ես ուրիշ բան եմ հարցնում, եթե այդպես է, դուք ձեր օրոք ա եղել եւ Արցախի հանձնումը եւ պատերազմը, դուք արդյոք քաոսության նոխազ եք դարձել, թե ձեռնհաս չէիք ամենահարմար ձևով հարցը լուծելու։ Տեսեք, 2018 թվականին մենք եկանք իշխանության թավշյա հեղափոխության շնորհիվ եւ միջոցով։ Եթե դուք նկատել եք, Սերժ Սարգսյան եւ Հանրապետական կուսակցությունը Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելու հաջորդ օրվանից սկսած, հաջորդ օրվանից սկսած, սկսել են մեզ մեղադրել, որ մենք եկել ենք իշխանության, որպեսզի Ղարաբաղը հանձնենք։ Հետադարձ հայացքով որ նայում ես, տեղի է ունեցել հետեւյալը։ Նախ Սերժ Սարգսյանը իհարկե պիտի գնար թավշյա հեղափոխությամբ, ինքը ձև չուներ, որովհետեւ ժողովուրդը իր խոսքն ասել էր։ Բայց ես ենթադրում եմ, որ իր հրաժարականի հաջորդ օրվանից իսկ ինքը իր մտքում ծնել է նոր հանճարեղ պլան, քանի որ իր կյանքը կտրուկ փոխվել էր, ինքը չգիտեր ինչ աներ, եւ ենթադրում եմ, որ իմանալով, որ ինքը բանակցային գործընթացը եւ ոչ միայն բանակցային գործընթացը, կրկնում եմ, հիշեք էլի, ռազմական բալանս, ռազմական բալանսի մեծացում Ադրբեջանի Հայաստանի նկատմամբ, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ընտանիքների ընտանեկան բյուջեների մեծացում մեր մյուս բոլոր քաղաքացիներիս նկատմամբ։ Այսինքն համամասնությունը Հայաստան, Ադրբեջան, Հայաստան ռազմական բյուջեներ եւ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ընտանիքներ ընդդեմ Հայաստանի բնակչության։ Այս երկու պրոցեսները իրար հետ գնացել են։ Եվ 2018 թվականի դրությամբ ինքը տեսնում էր, որ բերել է փակուղի, ինքն է հայտարարել այս դահլիճում, ազգային ժողովում ասել է փակուղում է։ Տեսել է, որ բանակցային գործընթացը փակուղիում է, տեսել է, որ ռազմական բալանսը խախտված է, ինչը ի դեպ ինքը գրում է Վլադիմիր Պուտինին իր նամակի մեջ։ Ինքը մտածել է, ահա շատ լավ, օքեյ, լավ, ինձ հանեցին իշխանությունից, իշխանազավթ ժողովուրդը իմ աստվածատուր իշխանությունը խլեց իմ ձեռքից, ժողովուրդ ասելով նկատի ունեմ Հայաստանի ժողովրդին, ոչ թե մեզ։ Ես շատ լավ կսպասեմ, ակնհայտ է, որ պատերազմն անխուսափելի է, եւ սրանց հետո կասենք դավաճան, թուրք, թրքաբարո, հողատու դավաճան, եւ հետ կգանք իշխանություն։ Բայց տեղի է ունեցել հետեւյալը. Հայաստանի ժողովուրդը ի հեճուկս իրանց, իմաստուն ժողովուրդը, հայ ժողովուրդը ժեղ չի, դեբիլ չի, հիմար չի։ Հայ ժողովուրդը աշխարհի ամենաիմաստուն ժողովուրդներից մեկն է։ Եվ հայ ժողովուրդը տեսել է, թե ինչ է ունեցել։ Մենք ինչ ենք արել։ Մենք փորձել ենք այդ այս անալոգիան բազմից է բերվել, հա, երբ որ մենք նստել ենք մի մեքենա, որը գլորվում է դեպի անդունդը։ Մենք փորձել ենք այնպես անել, որ չգլորվենք դեպի անդունդը։ Այդքան բան։ Եվ մի կարևոր հանգամանք էլ ասեմ, էլի։ Մի հատ շատ կարևոր փաստարկ կա, որը էլի մեր ընդդիմադիր գործընկերները չեն խոսում դրա մասին։ Նույնիսկ եթե Սերժ Սարգսյանը 2016 թվականին ընդուներ սեղանին առկա փաստաթուղթը, կամ նույնիսկ եթե մենք այդ նույն փաստաթուղթը ընդունեինք 2019 թվականին, ինչ է ստացվում, ինչ է բխում Սերժ Սարգսյանի նամակից, որ արդյունքում հայկական կողմը Ադրբեջանին էր վերադարձնելու 5 շրջանները, հայկական կողմը դուրս էր գալու Քելբաջարի եւ Լաչինի շրջաններից չհաշված միջանցքը։ Լեռնային Ղարաբաղի, նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններով տեղակայվելու էին սահմանապահները։ Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ չէր լինելու, ապագայի հանրաքվեի հարց էլ անհստակ էր լինելու։ Ի դեպ, լավ, միտքս ավարտեմ, շարունակեմ։ Խնդրում եմ ինձ ասեք, ռազմավարական տեսանկյունից ինչով էր դա տարբերվելու 2020 թվականի նոյեմբերի, ասում եմ ռազմավարական տեսանկյունից։ Ու առանց ապագայով Արցախ, իսկ հիմա Արցախ չկա։ Չեք լսում ինձ, չեք լսում ինձ։ Ասում եմ, 2020 թվականի նոյեմբերից 9-ից հետո կար Լեռնային Ղարաբաղի որոշակի տարածք, որի շուրջ տեղակայված էին խաղաղապահներ, ճիշտ է։ Բայց ինչ խաղաղապահներ։ Մի հատ լսեք էլի, դե թողեք։ Բայց մեկը եղավ 2023 թվականի սեպտեմբերը եւ մեկը Ադրբեջանը վերահսկողություն հաստատեց Լեռնային Ղարաբաղի նկատմամբ եւ մեկը հայերը լքեցին Լեռնային Ղարաբաղը։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, թողեք, թողեք, կլինի մինչեւ վերջ ես ասեմ։ Չէ, որովհետև սենց թեմաները ի հեճուկս ձեր սիրած ֆորմատի հնարավոր չի անընդհատ դանդաղ, կներեք, կարճ-կարճ ասել, պետք է երկար ասեմ, որ համապարփակ լինի, լուրջ թեմաների մասին ենք խոսում։ Եվ հետևաբար, այն ինչ որ նկարագրում է 2016-ի եւ 19-ի փաստաթուղթը, ըստ էության, իր էությունը տեղի է ունեցել 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, բայց մեկը դա չի բերել նրան, որ Լեռնային Ղարաբաղը մնա հայկական, հասկանում եք։ Մի վայրկյան ավարտում եմ, ես ձեր հարցերին էլ կպատասխանեմ, մինչև դուք կտաք այդ հարցերը։ Հաջորդը, դուք ասեցիք, չէ լինի առանց զոհերի։ Դա էլ է սխալ պնդում, որովհետև կրկին, եթե տեղի էր ունենալու ապագայում պատերազմ, ավելի վատ մեկնարկային պայմաններով, էլի այդ զոհերը լինելու էին։ Բայց դա ենթադրություն է, եթե ապագայում կարող էր լինել էլի պատերազմ։ Բայց մենք տեսանք, չէ, որ 2023 թվականին տեղի ունեցավ Դե, բայց ռազմական Բայց իրավիճակը հաշվի չեք առնում, պարոն։ Մի վայրկյան, հաջորդը, դուք ասում եք, բայց ինչ խաղաղապահներ էին տեղակայվելու, ակնարկելով, որ կարող է դեպքում ոչ թե ռուսական խաղաղապահներ տեղակայվեն, այլ միջազգային։ Իսկ որտեղից եք վստահ, որ այդ դեպքում էլ ռուսական խաղաղապահներ չէին տեղակայվելու, եթե խոսքը ռուսական պլանի մասին էր։ Չէ, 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 ասում եմ, եթե խոսքը ռուսական պլանի մասին էր։ Էլ չեմ ասում, որ ըստ գաղտնազերծված փաստաթղթերի 90-ականների, եթե չեմ սխալվում, հենց Ազատությունն էր գրել դրա մասին։ Լևոն Տեր-Պետրոսյանը դիվանագետների հետ շփումներում ասում է, որ ինքը ուզում է, որ ռուսական խաղաղապահներ լինեն միայն Լեռնային Ղարաբաղում։ Եվ ամենակարևորը, կարգավիճակի վերաբերյալ մի նյուանսեր բաց թողեցի, ես խնդրում եմ էլի ուշադիր եղեք այս նյուանսներին։ Երբ որ մեր ընդդիմադիրները ասում են, ահա, լինելու էր հանրաքվե, որի հարցը սահմանափակված չէր լինելու եւ այն ունենալու էր իրավաբանորեն պարտադիր ուժ։ Այստեղ կա 3 նյուանս։ Նյուանս համար 1։ Ոչ մի տեղ, եթե խոսում ենք 2016-ի առաջարկների մասին, որը նույն ինքը 2019-ն է, գրած չի, որ հանրաքվեն լինելու է միայն Լեռնային Ղարաբաղում։ Գրած է համաժողովրդական, իսկ անգլերենում nationwide, այսինքն համապետական, համապետական հանրաքվե, որը կներառի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամքը։ Ի՞նչ է դա նշանակում։ Դա կարող է հանգիստ ինտերպրետացվել որպես հանրաքվե Ադրբեջանում, այդ թվում Լեռնային Ղարաբաղում։ Բնակչության, հա, այս կոնկրետ այս դեպքում իրական այդքան, հա, համաձայն եմ, բնակչության։ Հաջորդը, դրա համար է Սերժ Սարգսյան օրինակ նամակում Վլադիմիր Պուտինին ասում շատ կարևոր է, որպեսզի գրվի, որ բնակչություն ասելով հասկանում ենք 1988 թվականի դրությամբ Լեռնային Ղարաբաղում ապրողներին, ինչը չկա արդեն, չկա ընդհանրապես։ Հաջորդը ինքը ամենակարևոր, ինքը ասում է հանրաքվեն պիտի լինի կողմերի համաձայնությամբ։ Այսինքն Ադրբեջանն ու Հայաստանը չեն համաձայնվում, երբ է լինելու հանրաքվե, վերջ, այդ հանրաքվեն երբեք տեղի չի ունենում։ Բայց իրավիճակը Պարոն Ռուբինյան, գնեք Քոչարյանից։ Ընդ որում, ներողություն, ընդ որում 2016-ի վերջին առաջարկով արդեն օգոստոսի նույնիսկ չկա այդ բանը, որ հարցը սահմանափակված չի լինելու։ Ինչի մասին Սերժ Սարգսյանը հարցազրույց։ Պարոն Ռուբինյան, Ռոբերտ Քոչարյանի թիմից ասում են ուր է Քիվեստի պայմանավորվածությունները, բան, կներեք վերջացնեմ հարցս, ուր են այդ բանակցությունները, ինչու չի հրապարակել Նիկոլ Փաշինյանը, եւ երկրորդն էլ ասում են իրենց օրոք Արցախ ենք կորցրել, ի դեպ իրենք հանձնել բառն են օգտագործում, ասում են հիմա բերել են ինչ որ Լրագրողն էլ այդ բառը օգտագործեց։ Okay, հիմա ինչ որ այ, ասում է իրենց օրոք Արցախ են կորցրել, հանձնվել, հիմա իրենք բերել են Մեղրի ինչ որ հայկական ժամանակում տպագրված սցենար են ներկայացնում։ Հիմա կպատասխանեմ։ Իսկությունը դրել ենք Այո։ Նախ, ի դեպ շատ լավ հիշեցրեցիք, էլի, այդ հանձնել բառը, ես ենթադրում եմ, որ հանձնել բառը ասելով նկատի ունեն, երբ որ մի բան ուղղակի հուժարակամ հանձնվում է այլ։ Դա ասելը նշանակում է, գիտեք, չէ, մի վայրկյան, էլի, դե սպասեք, դա նշանակում է անարգել թափված արյունը։ Բառիս բուն իմաստով դա նշանակում է անարգել 44 օրյա պատերազմի ժամանակ թափված արյունը, 2023 թվականի սեպտեմբերին թափված արյունը, որովհետև մի բան երբ որ հանձնում ես, դա հանձնում ես ուղղակի, չես թափում արյուն դրա համար։ Հաջորդը, Քիվեստի վերաբերյալ, այ այդ Քիվեստի փաստաթղթի բացակայությունը, կարծում եմ, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան սիրո եռանկյունու հարց է, որովհետև այդ հարցերը արդեն մեզ ուղղված չեն։ Մենք 18 թվին եկել ենք իշխանության, ինչ փաստաթուղթ համանախագահների կողմից փոխանցված եղել է կառավարության ռեգիստրում, դա չկա։ Իհարկե չկա։ Ինչ կա, հրապարակել ենք։ Քիվեստի որևէ փաստաթուղթ չկա։ Հետևաբար, հրապարակվել է այն փաստաթուղթը, որը 2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը փոխանցել է ՀԺ-ին։ Հիմա թող իրանք իրար մեջ արդեն պարզեն։ Նախ, եթե Ռոբերտ Քոչարյանը հերքում է, ասում է հրապարակված փաստաթուղթը Մեղրին հանձնելու վերաբերյալ փոխանակելու սուտ է, դա արդեն իր ներքին ընտանեկան հարցերն են Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, թող գցեն բռնեն իրանցից ով է սուտ խոսում։ Մանավանդ այս վերջերս իրանք բան են, չէ, մեղրամիս են ապրում բոլորով իրար հետ, Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը, Սարգսյանը։ Այդ իրանց մեղրամիսի շրջանակներում թող սենց տաքի, դե ինչ էթիկայի խախտում չի։ Տաքուկ, տաքուկ թող իրար հետ սենց նստեն ճրագի դիմաց եւ քննարկեն ով է խաբում։ Հաջորդը, հաջորդը։ Եթե Ռոբերտ Քոչարյանը կպնդի, որ իր նախագահության տարիներին այդ փաստաթուղթը եղել է ռեգիստրում, դե մեր ու իրանց արանքում եղել է Սերժ Սարգսյանի ադմինիստրացիան։ Այդտեղ արդեն հարցերը Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի միջեւ են։ Էլի թող տաքուկ նստեն, բաները, սավանները փռեն իրենց ոտքերին, որ չմրցեն, եւ քննարկեն Սերժ Սարգսյանը որտեղ է կորցրել Քոչարյանի այդ փաստաթուղթը։ Եւ ի վերջո, եթե Քոչարյանն է խաբում ու չի եղել որևէ այլ փաստաթուղթ, այդ արդեն թող Տեր-Պետրոսյանը եւ Սարգսյանը իրենց հարցերը լուծեն Քոչարյանի հետ։ Բայց էությունը հետեւյալն է իրականում, ես հակված եմ հավատալ Լևոն Տեր-Պետրոսյանին այս հարցում, քավ լիցի, ով եմ ես, որ առաջին նախագահի տված փաստաթուղթը կասկածի տակ դնեմ։ Եվ ըստ առաջին նախագահի տված փաստաթղթի Ռոբերտ Քոչարյանը բանակցել է Հայաստանի ինքնիշխան տարածքը Ադրբեջանին հանձնելու շուրջ։ Պարոն Ռուբինյան, եթե այս թեման սպառվեց, օքեյ, հարց։ Պայմանավորվել ենք, չէ՞ ախր։ Պարոն Ռուբինյան, դուք այնպես եք ներկայացնում, որ Հայաստանի իշխանությունը ոչինչ կապ չուներ, ասում եք, եղավ այն արդյունքը, որ եղավ նոյեմբերի։ Բայց ես բացարձակ դա չեմ ասում։ Նոյեմբերի 9-ից հետո ձեր վարած քաղաքականությունը որքանով է բերել ու հանգեցրել այս վիճակին։ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելը, ռուս խաղաղապահներին ստորագրել ու Արցախ բերելը, այսինքն ես Առավոտից եմ, Առավոտ օրաթերթից։ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելը, ռուսներին ստորագրել Արցախ բերելը, այսինքն ձեր վարած քաղաքականությունը որքանով հանգեցրեց այս վիճակին։ Շատ լավ։ Նախ խնդրում եմ իմ ողջույնները փոխանցեք պարոն Աբրահամյանին, Առավոտի գլխավոր խմբագրին, ես իրեն փոքրուց ճանաչում եմ, քանի որ մայրս նույնպես երկար տարիներ աշխատել է Առավոտում։ Հաջորդը, խնդրում եմ պարոն Աբրահամյանին փոխանցել հետևյալ հարցը։ Տեսա, այս վերջերս ինքը մի ստատուս էր գրել, գրել էր. Չէ, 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 ես ուզում եմ դուք փոխանցեք։ Ասում էր, ես չեմ ընդունում այն հոգևորականներին, որոնք ուղիղ չեն պատասխանում, այսինքն որոնք հարցերին ուղիղ իրենց դիրքորոշումը չեն հայտնում։ Ասում է, ես չեմ ընդունում, որ ուղիղ չեն ասում, նորմալ է, որ կաթողիկոսի անունը զեղչում են, թե ոչ պատարագների ժամանակ։ Ես խնդրում եմ իրեն փոխանցեք հետևյալը։ Չի կարծում արդյոք ինքը, որ այդ նույն տրամաբանությամբ ինքը սկզբից այլ հարց պիտի տա։ Չի կարծում ինքը արդյոք, որ ուղիղ պետք է մարդիկ պատասխանեն կամ ինքը անձամբ պիտի պատասխանի հետևյալ հարցին։ Նորմալ է, որ կուսակրոնության ուխտ տված կաթողիկոսը երեխա, զավակ ունի, թե ոչ։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Չէ, չէ, ես հեսա պատասխանի մաս է։ Սա ուղիղ, ոչ, սա ուղիղ մաս է պատասխանի։ Եվ եթե պարզվի, որ նորմալ չի, որ զավակ ունի, ուրեմն շատ նորմալ է, որ անունը զեղչվում է, որովհետև ինքը այդ ակտի իսկ բերումով կարգալույծ է։ Հաջորդը։ Հիմա գալիս եմ ձեր պատասխանին։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ որևէ նշում եւ որևէ կախում դրված չէ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ։ Այսինքն, նոյեմբերի 9-ի հայտարարությունը չի ասում, որ ռուս խաղաղապահ զորակազմը տեղակայվում է Լեռնային Ղարաբաղի շուրջ, քանի դեռ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որոշված չի։ Կամ այդ հայտարարությունը չի ասում, որ ռուս խաղաղապահ զորակազմը կանգնում է այնտեղ, քանի որ պարզ չի այն Ադրբեջանի մաս է թե ոչ։ Ասեմ ավելին, Ռուսաստանի Դաշնության նախագահը 2020 թվականի դեկտեմբերին ասել է, որ Լեռնային Ղարաբաղը եւ նրան շրջապատող 7 շրջանները եղել են եւ կան Ադրբեջանի միջազգայինորեն ճանաչված տարածք։ Հետևաբար 2022 թվականի Պրահայի հայտարարությունը նոյեմբերի 9-ի հայտարարության էության մեջ եւ առավել եւս ռուս խաղաղապահ զորակազմի ֆունկցիաների մեջ որևէ փոփոխություն չի մտցրել, զրոյական փոփոխություն է մտցրել։ Իմ ասածը հետեւյալն է, որ իրենք ընդդիմությունը, երբ որ պնդում են, որ կար այսպիսի հանճարեղ պլան, նախ A, հիմա ես ապացուցեցի, որ իրանք այդքան էլ չեն համարել, որ դա հանճարեղ պլան է, որովհետեւ Սերժ Սարգսյանը 2016-ի նամակում մի քանի էջով փաստարկում է, որ դա հանճարեղ պլան չի։ Դա իր կարծիքն է, ես բան չեմ ասում, բայց դա տեղի է ունեցել։ Եվ հետեւաբար երեսպաշտություն է, որ մեզ ասում են ինչի այդ հանճարեղ պլանը չեք ընդունել։ Եվ հաջորդը, եթե իրենք համարում են, որ այդ պլանը հանճարեղ էր, ես ասում եմ, այդ պլանը, պլանի պրակտիկան մենք տեսել ենք էմպիրիկ, այսինքն եղել է պատերազմ, այո, պատերազմից հետո ընդունվել է հայտարարություն, որի արդյունքում Լեռնային Ղարաբաղի շուրջ տեղակայվել է ռուս խաղաղապահ զորակազմը, որի արդյունքում 7 շրջանները անցել են Ադրբեջանի վերահսկողության ներքո եւ որի արդյունքում միևնույնն է 2023 թվականին Լեռնային Ղարաբաղը անցել է Ադրբեջանի վերահսկողության ներքո ռազմական օպերացիայի արդյունքում։ Ո՞րն էր ձեր հետևանքը ձեր գործողությունների։ Դուք դե հիմա տեսնում եք, որ դուք չեք դուք չեք լսում ինձ։ Ինչ պետք է անեն։ Մի վայրկյան, դուք չեք լսում ինձ։ Դուք հարցը ուրիշ դուք տալիս եք հարց, որը մեր քննարկած թեմայի հետ կապ չունի։ Եթե ձեր հոգում մի վայրկյան, մի վայրկյան։ Ես մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Դա այն քաղաքականությունն է, որը Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը մեզ ասում են ինչու չեք վարել։ Հասկանում եք։ ասում են ինչու չեք արել դա, ես էլ ասում եմ, մենք էլ ասում ենք, մենք դա պատերազմից հետո արել ենք, եղել է այն արդյունքը, որը եղել է, բայց եթե ձեր հոգուն խաղաղություն կիջնի նրանից, որ ես ասեմ, որ մենք մեղավոր ենք ամեն ինչում, որ ես մեղավոր եմ ամեն ինչում, ես դա կարող եմ ասել։ Այո, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը սրբեր են եւ հրեշտակի պատկերներ են, որոնք իջել են երկիր եւ մենք պետք է ամեն օր Աստծուն շնորհակալ լինենք, որ նրանք իջել են երկիր եւ պիտի Կտրիչ Ներսյանը հատուկ պատարագ մատուցի եւ սրբադասի նրանց, իսկ մեղավորը մենք ենք։ Շնորհակալություն։ Բայց իմ հարցը մնաց։